Առաջին անգամ ուղիղ եւ անմիջական քվեարկությամբ ընտրելու իրավունք ունեցող ավելի քան 54 միլիոն քաղաքացի 3 ընտրեց Թուրքիայի 12-րդ նախագահին։ Քվեարկությանը մասնակցել է ընտրողների 73%-ը։ 3 ժամ կես սպառած արդեն նախկին վարչապետ Ռեջեփ Թաիբ Էրդողանին վստահել է ընտրողների 52%-ը։ Թուրքագետ Արտակ Շաքարյանի դիտարկմամբ, չնայած Էրդողանի մշտական 50%-անոց ընտրազանգվածին, սա բավականին բարդ հաղթանակ էր։ 20 միլիոն ընտրող հրաժարվել է գնալ ընտրության, որովհետև Էրդողանին ձայն տալ չեն ցանկանում, հաշվի առնելով գեզի դեպքերը, կաշառակերության դեպքերը եւ այլն։ Բայց Էրդողանն, ինչպես ասում են, չարյած փոքրագույնն է։ Ազգայնական կուսակցությունների միասնական թեկնածու Էկմելեդին Իսանօղլուի ընտրվելու դեպքում, որնի դեպ հավաքել էր ընտրողների ձայների 38%-ից ավելին, հայերի ու հայկական հարցի ճակատագիրը Թուրքիայում ավելի մշուշոտ կլիներ, վստահեցնում է Թուրքագետը։ Թե Էրդողանին ընտրողները, թե Իսանօղլուին հատկապես ընտրողներ ծայրահեղ ազգայնականները, միանշանակ բացասական մոտեցում ունեն հայկական հարցին, արևմտյան Հայաստանի մասին մտքերին եւ այլն եւ այլն։ Այսինքն Թուրքիայի 90%-ը համաձայն չէ Հայաստանի հետ որևէ կերպ զիջումներ գնալու հարցին։ Ստացվում է, որ քուրդ թեկնածու Սելահեթին Դեմիրթաշին ընտրած 9.8%-ը, գուցե նաև ընտրությունների մասնակցությունից հրաժարված այն 20 միլիոն քաղաքացիները, հայկական հարցի հանդեպ ողջամիտ մոտեցում ունեն։ Այսինքն առկա պատկերը վկայությունն է նրա, որ Թուրքիայի ժխտողական քաղաքականության մեջ ակնկալող փոփոխություն այդպես էլ չի լինի։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանի համոզմամբ ամեն ինչ կախված է 2015 թվականից։ Թուրքիան սպասում է, թե ինչ ընթացք կունենա հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը։ Միացյալ Նահանգների նախագահը կելնի ցեղասպանություն կանոնի, որից հետո կոնգրեսը կճանաչի հայոց ցեղասպանության փաստը, որից հետո նա կհետևի իրաքի Իսրայելի ու Մեծ Բրիտանիայի կողմից ճանաչումը, մնացած երկրներն արդեն չճանաչում են ոչինչ։ Դրանից եմ վախենում։ Թուրքիայի նորընտիր նախագահի առաջիկա խնդիրը վարչապետի ընտրությունն է։ Այդ որոշումը, սակայն, 1 տարվա հարց է լուծելու։ Հաջորդ տարի Թուրքիայում խորհրդարանական ընտրություններ են, որտեղ արդարություն եւ զարգացում կուսակցությունը կարող են նկատելի խնդիրներ ունենալ, բայց այդ հարցը Էրդողանը փորձելու է սահմանադրական փոփոխությունների միջոցով լուծել, ինչին էլ ամենայն հավանականությամբ ըստ թուրքագետների ձգտելու է։ Թերեզակադայվչյան Սուրեն Արենց, Արման Ղարիբյան, ժամը լրատվական։